Ապրիլի 13-ին 0:50-ի սահմաններում 1989 թվականին ծնված Ռաֆիկ Մուրադյանը ՎԱԶ-21013 մակնիշի ավտոմեքենայով Գյումրու Գարեգին Նժդեհի փողոցի թիվ 7 շենքի մոտ վրա երթի է ենթարկել ոստիկանության Շիրակի մարզային քնչական բաժնի հատուկ կարևոր գործերով ավագ քննիչ ոստիկանության փոխգնդապետ 1954 թվականին ծնված Վահրամ Բեյբությանին, որը ստացած մարմնական վնասվածքներից տեղում մահացել է, իսկ վարորդը դեպքի վայրից դիմել է փախուստի։ Ճանապարհային ոստիկանության աշխատակցի կողմից ՎԱԶ-21013 մակնիշի ավտոմեքենան հետապնդվել և կանգնեցվել է Կոշտոյան փողոցում։ Վարորդը բերման է ենթարկվել Շիրակի մարզային վարչություն։ Ռաֆիկ Մուրադյանը ձերբակալված է, կատարվում է նախաքննություն։ Նշեմ, որ ներկայացվող լուսանկարները տրամադրվել էր Գագիկ Շամշյանի կողմից։